նրան կողմից եւ ինքը շատ լավ հասկացավ, որ մեր եկեղեցին մենակ չէ, մենակը դու ես, մենակը քո թիմն է, մենակը ՔՊ-ն է, մենակը երկրի դավաճանության ուղին բռնած ՔՊ-ական թիմն է, որի գործունեության ժամկետին շատ կարճ օրեր են մնացել։ Այնպես որ խոսել եկեղեցու մենակ լինելու մասին ուղղակի աբսուրդ է։ Մեր հայ հանրությունը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, ինչքան էլ դու փորձես հակառակ, ինչքան էլ դու ուզենաս, որ հակառակը լինի, հայ ժողովուրդը հայ առաքելական եկեղեցու ամեն մի կոչին կանգնած է, կանգնած է ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու եւ քո խոսքերը եկեղեցու մենակության մասին ապացուցում են քո իսկ մենակության մասին։ Դու ինքդ շատ լավ հասկանում ես այդ մենակությունը։ Դու ինքդ շատ լավ հասկանում ես, որ հանրությունը այլևս քո կողքին չէ։ Դու ինքդ շատ լավ հասկանում